Ճամբարակի համար 3 մանկապարտեզի 3-րդ մասնաշենքն ամրացվում եւ վերանորոգվում է։ Աշխատանքները սկսել են այս տարվա մարտին։ Անձրևառատ ամռանը շինարարությունը դանդաղեց։ Վերջնաժամկետը պահպանելու եւ մասնաշենքը ժամանակին շահագործման հանձնելու համար շինարարները ակտիվացրել են աշխատանքները օգտվելով աշնան արևոտ օրերից։ Հիմա ծեփամածիկի աշխատանքներն են կատարում եւ այս ֆասադի թերմոմեկուսացում ենք իրականացնում։ Տանիքը փոխվել է նույն ձևով, տանիքը ջերմամեկուսացվել է դա հարթեսնող շերտերով եւ բոլոր ամրացման աշխատանքներով անդերձ բոլոր միջհարկային ծածկերը ամրացվել են երկաթ բետոնային հանգույցներով։ Մանկապարտեզի 2 մասնաշենքը վերանորոգվել է 2016-ին։ Ներկայումս այստեղ 120 երեխա ստանում է նախադպրոցական կրթություն 4 խմբով։ 3-րդ մասնաշենքի շինարարությունն իրականացվում է 88 միլիոն դրամ արժողությամբ սուբվենցիոն ծրագրով։ Համայնքի 20% մասնաբաժինը ներդրել է Վարդանանց ասպետներ բարեգործական հիմնադրամը։ 3-րդ մասնաշենքում մենք ունենանք եւս լրացուցիչ 2 խումբ, որտեղ հնարավորություն կունենան շուրջ 60 երեխաներ հաճախելու։ Այսինքն մենք առաջիկա օրերի ընթացքում, եթե մենք շահագործման հանձնենք, այս մանկապարտեզում կունենանք 180 երեխաներ հաճախելու լիարժեք իրենց կրթություն, դաստիարակություն ստանալու հնարավորություն։ Մանկապարտեզում ունեմ 2 բալիկ։ Շատ ուրախ եմ, որ վերանորոգումը սկսեցին։ Շատ կարևոր բաներ են, որ մանկապարտեզում լինեն այսպիսի լավ աշխատանքներ, մեր երեխաները ապահովված լինեն, թե խաղերով, թե բարեկարգ նոր վերանորոգված մանկապարտեզով, գույքով, ամեն ինչով։ Ճամբարակի 2 գործող մանկապարտեզներում նախադպրոցական կրթություն է ստանում 200 երեխա, սակայն պահանջարկն ավելի մեծ է, հատկապես խիտ բնակեցված թաղամասերում։ Մենք ունենք դեռևս մանկապարտեզի հայտեր ներկայացրած սաներ, որ այդ պայմանները դեռ չկա։ Առաջիկայում մենք կմտածենք միգուցե մյուս մանկապարտեզները նաև հարձորացնենք, այնտեղ էլ ավելի պայմաններ ստեղծենք, որպեսզի մեր երեխաները ամբողջությամբ 100%-ով հասնեն կրթության և դաստիարակության։ Մանկապարտեզի կահավորման համար անհրաժեշտ գույքն էլ արդեն կա։ Սա նշանակում է, որ շինարարության ավարտից հետո մանկապարտեզի այս մասնաշենքը ևս կարող է անմիջապես շահագործվել։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։